Ողջունում եմ բոլորիդ հարգելիներս։ Այսօր կխոսեմ խնձորի մասին։ Մրգերի շարքում խնձորը իր առանձնահատուկ տեղն ունի և հասանելի է գրեթե ամբողջ տարին։ Այսօր կանդրադառնամ խնձորի ակնհայտ առավելություններին։ Խնձորը պարունակում է A, C, E, K, B խմբի վիտամիններ, կալցիում, երկաթ, մագնեզիում, մանգան, ֆոսֆոր, պոտասիում, ցինկ և այլ շատ կարևոր նյութեր, որոնք անհրաժեշտ են մեր օրգանիզմի համար։ Խնձորը օգնում է մարսողությանը, դա պայմանավորված է նրանով, որ այն պարունակում է մանրաթելեր, որոնք շատ կարևոր են մարսողական համակարգի նորմալ գործելու համար։ Խնձորը օգնում է կանխել փորկապությունը և նպաստում է աղիների կանոնավոր դատարկմանը։ Խնձորը համարվում է աղիները մաքրող ավել։ Այն օգնում է նաև իջեցնել արյան մեջ խոլեստերինի մակարդակը, կարգավորելով ճարպերի կլանումը ստամոքսում։ Խնձորները հիանալի բնական հակաօքսիդանտներ են։ Ասեմ, որ օրական մեկ խնձոր ուտելը կարող է օգնել ձեզ ավելի թարմ մաշկ ունենալ, դանդաղեցնել բջիջների ծերացումը և պահպանել բջիջների առողջությունը։ Խնձորները օգնում են նաև նվազեցնել սրտանոթային հիվանդությունների ռիսկը, բարելավելով և պահպանելով արյան անոթների որակը։ Սրանք շատ դիետիկ են, որովհետև ունենալով շատ ցածր կալորիականություն, ստեղծում են հագեցվածության զգացում և շատ հարմար են անսպասելի քաղցի զգացումը հանդարտեցնելու համար։ Խնձորի մեջ շաքարի պարունակությունը օգտակար է էներգիան վերականգնելու և առօրյա գործերի վրա կենտրոնանալու համար։ Խնձորը իմունային համակարգի լավագույն ընկերն է։ C վիտամինի քանակը, որը բնականաբար առատ է խնձորի մեջ և ընդհանրապես բոլոր մրգերի մեջ, օգնում է ամրապնդել իմունային համակարգը։ Ձմռան ամիսներին դրանց օգտագործումը կօգնի ձեզ պայքարել վիրուսային վարակների դեմ։ Խնձորը հիանալի միջոց է օրգանիզմում ջրային հավասարակշռությունը պահպանելու համար։ Խնձորը միջին հաշվով պարունակում է 85% ջուր, որը նրան դարձնում է շատ արդյունավետ միջոց հիդրատացիայի և օրգանիզմից տոքսինները մաքրելու համար։ Շատ է օգնում հատկապես լյարդին ազատվել ավելորդ տոքսիններից և ճարպային կուտակումներից։ Գոյություն ունեն խնձորների տարբեր տեսակներ, որոնք բոլորն էլ օգտակար են, հյութալի և հաճելի։ Դե ուրեմն կերեք խնձոր և պահպանեք ձեր առողջությունը։ Ամեն դեպքում հիշեք, ավելի լավ է և հեշտ է պահպանել առողջությունը, քան բուժվել հիվանդություններից։ Առողջ եղեք, սիրելիներս։ Չմոռանաք բաժանորդագրվել և գրել մեկնաբանություններ։ Ձեր կարծիքը շատ հետաքրքիր է ինձ համար։